Եվ ամփոփելով դատաքննության վերադասված ապացույցները, ըկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական դատարանության ուղեզիքի 35-րդ հոդվածի 2-րդ և 4-րդ մասերով 102-357-360, 364-65 և 365-373 հոդվածներով վճարեց։ Որպես դժոխ ճանաչված Անահիտ Բեգոյանին տրաֆիկինգի ենթարկելու վերաբերյալ դրվագով առաջադրված մեղադրանքում, Էրիկնասմբատի Խաչատրյանի ճանաչելով և հրճակել նրա անմեղությունը Հայաստանի Հանրապետության քրեական ուղեզգրքի 132-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված և նրան վերագրված անձնագրությանը վերջինիս մասնակցությունը ապացուցված չլինելու վաճառականությամբ։ Էրիկնասմբատի Խաչատրյանի ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության քրեական ուղեզգրքի 34-132-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 132-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված ամսագործությունների կատարման մեջ, դրա նկատմամբ նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության քրեական ուղեզգրքի 34-132-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ուժեղներ Ելենա Նիկողոսյանի և Աննա Արտարյանի դրվագներով ազատազրկում 10 տարի ժամկետով առանց ուղի բռնագրավման և առանց որոշակի պաշտոնային զբաղեցնելու կամ որոշակի գործունեության զբաղվելու իրավունքի զրկման։ Հայաստանի Հանրապետության քրեական ուղեզգրքի 132-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ուժողներ Աննա Սարգսյանի և Շուշան Գրիգորյանի դրվագներով ազատազրկում 11 տարի ժամկետով առանց ուղի բռնագրավման և առանց որոշակի պաշտոնային զբաղեցնելու կամ որոշակի գործունեության զբաղվելու իրավունքի զրկման։ Կիրառելով Հայաստանի Հանրապետության քրեական ուղեզգրքի 66-րդ հոդվածի 4-րդ մասը նշանակված պատիժներով մասնակիորեն գումարելով, Էրիկնասմբատի Խաչատրյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 11 տարի 6 ամիս ժամկետով առանց ուղի բռնագրավման և առանց որոշակի պաշտոնային զբաղեցնելու կամ որոշակի գործունեության զբաղվելու իրավունքի զրկման։ Էրիկնաս Խաչատրյանի պաշի գրման սկիզբը հաշվել 2014 թվականի հունիսի 22-ից, դրա նկատմամբ որպես կապամիջոց ընտրված կառավարումը թողել ամփոփող մինչև սույն դատավճիռ նույնական ուժի մեջ մտնելը։ Ուժողներ Ելենա Նիկողոսյանի, Աննա Արտարյանի, Աննա Սարգսյանի և Շուշան Գրիգորյանի պարզաբանել անձնագործան նրանցից յուրաքանչյուրին պատճառված զուգային վնասի հատուցման և այն Էրիկնաս Խաչատրյանից բռնագանձելու պահանջով կաղակացական հայցով կաղակացյալ դատավարական կարգով դատարան դիմելու իրավունքը։ Դատական ծախսերի հարցահամարը լուծված, դատավճիռը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանի ստացման օրվանից 1-ամսյա ժամկետում, դատական իստերի դավիճում, դատավճիռի օրինակ ներդրման դումեն կողմերի մասնարարի սայնացած, որոնք ներկայացել են սույն դատարանի սիստի հրապարակմանը։ Գործիքնությունը համարում Bye, Kizzy.